ստենդատրոպ սպասում ենք, ես դիմավորում եմ հոր եղբորս, 3 տարի ստենդատրոպ, չեմ են կարող նկարագրել ուրախության չապը, ան նկարագրելի ուրախությունի որ, չգիտեմ, բոլոր ընտանիքներում կցանգանամ այս տիպի ուրախություն վայել են, ստանան, շնորհակալ ենք բոլոր այն մարդկանց, ովոր իրենց ներդրում են ունեցել այս գործընթացին, ճիշտ է 3 տարին քիչ ժամանակ չէ, ուզում եմ ասեմ, թող բոլոր ծանողների աչքը լույս լինի, իրոքից բոլոր ընտանիքների, բոլորի օջախների լույսերը նորից կվառվեն, ու ուզում եմ բոլորին մաղթեմ անսահման ուրախություն, թող շատ ուրախանան, իրոքից մեծ շատ մեծ աշխատանք է բոլորի համար։ Իսկ որտեղ է իմացաք, որ ձեր հորեղբայրը մոտավորապես արդեն մի շաբաթ է, ինչ իմացել են գերիների վերադարձի լուրը, ճիշտ է, հստակ պատասխաններ չենք ստացել, որտեղ են, երբ են գալու, ինչ միջոցներով, ցամաքային կամ օտային ճանապարհով, բայց հիմա ամենագլխավոր մասը այն է, որ ներգապային բոլորով սպասում ենք ու հաստատ գիտենք, որ ընտանիքներ ռոպեներ հետո մեր կողքին կլինեն։ Ում եք սպասում դուք? Հոր եղբորս, Վահագն Բարիգյանին։